Լսամեն ճիշտ չի։ Լսեցեք, եթե երկնքում աստղեր են վառվում, ուրեմն ինչ որ մեկին պետք է։ Ոբան չի պատել։ Հոգնել եմ։ Դիմացս պատ է։ Երբ մեր ներսի լույսը մարում է ու թվում է չկա էլ ոչ մի հույս, հանկարծ հայտնվում է նա, և նորից մեր մեջ բռնկվում է կրակ, հենց նրա կայծից։